Ցեմենտի ներկրման Թուրքի հարցը կրկի նորակարգում ազգային ժողովի տնտեսական հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել նախագծին։ 67 բժշկական կազմակերպություն չի համապատասխանել չափանիշներին, սակայն ստացել է լիցենզիա։ Հաշվեքնիչ պալատը խորհրդարանի գլխադասային հանձնաժողովներին է ներկայացրել իր ուսումնասիրության արդյունքները։ Դարված քննարկումներ քաղաքապետարանում մայրաքաղաքի մի շարք փողոցների անվանափոխության հարցը Սուր Բանավեճի առարկա է դարձել ավականու նիստում։ Արդարադատության ոլորտում բարեփոխումները Հայաստանի ապագայի համար կենսական նշանակություն ունեն, Եվրամիությունը իր տեսակետն է հայտնել։ 557 միլիոն դրամի վնաս պետությանը։ Զինվորական դատախազությունը Պաշտպանության նախարարությունում իրականացված գնումների ոլորտում չարաշահումներ է բացահայտել։ Ինտրիգային ընտրություններ մեկ թեկնածուի մասնակցությամբ Թատերական ինստիտուտում փորձում են ռեկտոր ընտրել։ Երկու շաբաթ կողնորոշվելու համար Միացյալ Նահանգները Թուրքիային S-400 զենիթարթիրային համակարգեր գնելու գործարքը չեղարկելու վերջնաժամկետը ներկայացրել։ Բրիտանական խորհրդարանը պատրաստվում է որոշում կայացնել, Թերեզա Մեյը համաձայնել է Եվրամիությունից Մեծ Բրիտանիայի դուրս գալու մասին երկրորդ քվեարկությունն անցկացնել։ Պոկված տանիքներ, տապալված ծառեր, Լեհաստանում մրիկը ավերել է ավելի քան 100 շինություն։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին, ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը դատարանների մուտքերը արգելափակել է քաղաքական ակցիա է անվանել։ Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Եվրամիությունը կարծում է, որ արդարադատության ոլորտում խորև համապարփակ բարեփոխումները Հայաստանի ապագայի համար կենսական նշանակություն ունեն։ Այսպիսի հայտարարություն է արել Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Պյոտր Սվիտարսկին։ Մենք ընդունում ենք արդարադատության համակարգում փոփոխություններ կատարելու մասին վարչապետ Նիկոլ Փաշինյանի վճռական հանձնառությունը։ Հայաստանի կառավարությունը պետք է իմանա, որ այդ բարեփոխումների իրականացման ճանապարհին մեզ վրա կարող է հույս դնել, ասել Սվիտարսկին։ Կառավարությունը տվյալները հրապարակել 2019-ի առաջին եռամսյակում համախառը ներքին արդյունքի իրական ծավալի մասին։ Ըստ պաշտոնական տվյալների 2018-ի առաջին եռամսյակի համեմատ ՀՆԱ-ի իրական ծավալը աճել է 7.18%-ով և կազմել է շուրջ 1,241 միլիարդ դրամ։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Գրիգոր Մուրադյանը ազատվել է վարչապետի խորհրդականի պաշտոնից։ Մուրադյանը այդ պաշտոնը զբաղեցնում էր հասարակական հիմունքներով 2018-ի հունիսից։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում այսօր քննարկվել է պետ Թուրքի մասին օրենքում փոփոխություններ կատարելու վերաբերյալ ԱԽՄԿ-ից նախագիծը, որը ավելի հայտնի է ցեմենտի մասին օրենք անունով։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյանը ներկայացրել է այն փոփոխությունները, որոնք առաջարկում է աշխատանքային խումբը երկու շաբաթների ընթացքում ունեցած հանդիպումների և քննարկումների արդյունքում։ Փոփոխված նախագիծը հանձնաժողովում արժանացել է դրական եզրակացություն։ Ստեղծել ենք աշխատանքային խումբ, որի շրջանակներում հանդիպումներ ունեցանք թե ցեմենտ արտադրողների, թե հարակից ոլորտների ներկայացուցիչների հետ։ Վերջին բավականին բուրըն ու թեժ քննարկումներ տեղի ունեցան։ Վերջին հանդիպումը 3 էր, որին մասնակցում էին ինչպես ցեմենտ արտադրողները, այնպես էլ կառուցապատող ընկերություններն ու ներմուծողները։ Առաջարկվող չափը մենք առաջարկում ենք, որ մեկ Թուրքիա համար ցեմենտի ներկրման դեպքում սահմանվի 14,000 դրամ։ Սա տարբեր է 22,000 դրամից, ես պետք է հիմնավորեմ, թե ինչու, որովհետև երբ մենք սկսել ենք քննարկումները և կառավարությունը ներկայացնում էր ազգային ժողովին իր հաշվարկը, կառուցված էր այն հիմնական թվերի վրա, որոնք վերաբերում էին խոշոր արտադրողի նախորդ տարվա ընթացքում ունեցած արտադրական ինքնարժեքի թվերից, և մենք այն ժամանակ ունեինք, ես դրա մասին նույնպես խոսել եմ, 37,000 դրամ մոտավորապես 1 տոննայի հաշվով։ Հետագայում, երբ որ մենք լրացուցիչ տեղեկություններ ստացանք եւ արտադրողից իր վերջին ամիսների արդեն արտադրական գործունեության վերաբերյալ եւ նաեւ պետ եկամուտների կոմիտեն մեզ տվեց տեղեկություններ եւ իր մոտեցումները, թե եթե մենք որոշակի ճշգրտումներ ենք կատարում, ինչպեսի պատկեր է ստացվում, ստացվեց, որ արտադրական ինքնարժեքը մոտ է 31,000 դրամին։ Առանց Թուրքի կիրառելու, ինչպես նկատեցիք, փոքր արտադրողը, որ պլինկերից պետք է արտադրի ցեմենտ, չի կարողանալու վաճառել այնպիսի գնով, որը ապես
լինի ցածր, քան տեղական խոշոր արտադրողը, եւ մենք գտնում ենք, որ անգամ եթե Թուրք չեն կիրառում, նա չի կարողանում ստանալ այնպիսի գնային առավելություն ներմուծողի կամ տեղական խոշոր արտադրողի նկատմամբ, որ իր գոյությունը վտանգ ներկայացնի նրանց յուրաքանչյուրի համար։ Այսինքն մենք ունենում ենք 14,000 դրամի պետական Թուրք Հայաստան ներգրվող ցեմենտի նկատմամբ, որը ուժի մեջ է մինչև հաջորդ տարվա ապրիլի 1-ը, ներգրվող կլինկերի նկատմամբ պետական Թուրք չի սահմանվում։ Հարկային օրենսգրքի փոփոխության նախադեպը, որով մենք ընտրովի փոփոխություն ենք անում վատթարացնող նորմը ավելի շուտ կիրառության մեջ դնելու համար, ես կարծում եմ ինքը իսկապես շատ վատ նախադեպ է, եւ հետագայում մենք ինչ ենք բացատրելու այլ տնտեսվարողներին, որոնք որ նման անհրաժեշտության կարիք են ունենալու, եւ մենք պարբերաբար այդ նորմը ոտնահարելով կամ փոխելով այս դեպքում փորձելու ենք ժամանակից շուտ կիրառության մեջ դնել, որը շատ վատ հետևանքի ունենալու մեր տնտեսության համար։ Ես ուղիղ հակառակը կասեմ, որ ներդրողները սրանից էլ ավելի կխրախուսվեն, որովհետև կտեսնեն, որ ազգային ժողովը լսում է իրենց, հետամուտ է լինում եւ իրենց հարցերը լուծում է։ Ասեմ ինչու, որովհետև նույն այդ գործարանները, որոնք այսօր կանգնած են փակվելու վտանգի առաջ, նրանք նույնպես ներդրողներ են։ Ինչու՞ չեք նրանց նամ ներդրողի աչքերով, նրանք այդ ներդրումը կատարել են տարիներ առաջ։ Եվ մենք այսօր իրականում պաշտպանում ենք մեր ներդրողներին, եւ սա շատ լավ ազդակ է մյուս ներդրողների համար, ովքեր կարող են պատկերացնել, որ պետությունը, ազգային ժողովը եւ կառավարությունը պատրաստ է օրենսդրական դաշտում փոփոխություններ կատարելով իրենց ներդրումները պահպանել եւ իրենց համար մրցակցային դիրք ստեղծել։ Ցանկացեմ ընդհանրապես հույս հայտնելով, որ իշխող մեծամասնությունը, պարոն Սարգսյան, ձեր կարծիքը այնուամենայնիվ չի կիսում։ Քանի որ մենք այս դեպքում այդ դրույթը կիրառում ենք իրոք իրազեկվածության կոնտեքստում, ես կարծում եմ, որ այս հարցն այնպեսի հարց չի, որ մի օրում առաջացավ, երկու տարի է խոսում ենք, եւ մի քիչ էլ ուշացած եկել ենք, առաջարկում ենք, որ օրենք ընդունենք եւ անմիջապես ուժի մեջ մտնի։ Այս դեպքում ես կարծում եմ, որ եւ ես դրա համար խնդրում եմ, որ ազգային ժողովը, ինչպես եւ առաջին ընթերցումը, երկրորդ ընթերցման ժամանակ նույնպես այս մոտեցումը հաստատի, այս դեպքում հաստատենք անմիջապես օրենքի գործողությունը։ Աշխատանքային քննարկմանը Բարգավաճ Հայաստանը չի մասնակցել ավելորդ շահարկումներից առաջին հերթին խուսափելու համար։ Ամեն դեպքում իհարկե հարցերի ժամանակ կարող ենք պարոն նախարարին հարցեր տալ, բայց մենք հավատարիմ ենք մնում մեր հայտարարությանը, եւ նորից ուզում եմ եւս մեկ անգամ վերահաստատեմ, որ ինչ որոշում, որ դուք աշխատանքային քննարկման արդյունքում շահառուների հետ հանդիպելով ինչ որոշում որ կկայացնեք, ամբողջ պատասխանատվությունը կրելու եք դուք։ Մենք համաձայն ենք ձեր որոշման հետ, որ որոշումը, որ դուք կընդունեք, պարոն նախարար, շատ զարմանալի է, որ մի քանի ամիս քննարկելու արդյունքում դուք առաջին ընթերցում, մինչև առաջին ընթերցում ընդունվել եկաք ազգային ժողով, ներկայացրեցիք բազային տուրքը 22 դրամ, հիմա մոտավորապես երկու շաբաթ քննարկելուց հետո մոտ 40% ուրեմն Թուրքի փոփոխություն եղավ։ Չեմ ուզում հիմա հավելյալ ծանրաբեռնեմ հարցերով եւ այլն, ամեն դեպքում ասում եմ, մենք հավատարիմ ենք այդ սկզբունքին, հետևանքների մասին կխոսենք հետո, իսկ հետևանքները ես վստահ եմ, որ ճիշտ ուղությամբ չի գնում։ Ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի ու առողջապահության եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովները համատեղնիստ են անցկացրել օրակարգում առողջապահության բնագավառում լիցենզավորման գործընթացի իրականացման հարցներ։ Լիցենզավորման գործընթացի առաջարկը բխում է Հաշվեքննիչ պալատի եզրակացություններից։ Հաշվեքննիչ պալատի անդամ Դավիթ Չիբուխչյանը ասել է, որ 5 ուղություններում անհամապատասխանություն է արձանագրվել։ Նշվել է մասնագիտական որակավորումները ստուգող հանձնաժողովների գործնեության բացակայությունը։ 67 բժշկական կազմակերպություն չի համապատասխանել չափանիշներին, սակայն ստացել է լիցենզիա։ Վերաբերում է առողջապահական գործընթացին, սա վերաբերում է մարդկանց կյանքին եւ անվտանգությանը։ Կարծում ենք, որ բոլոր փաթեթները ենթակա են ամբողջովին ուսումնասիրության։ Հիմնականում հենց այս 5 ուղղությունների մասով ներկայացվել են առաջարկություններ, ներկայացվել է առաջարկություն նաև, որպեսզի առողջապահության նախարարությունը համապատասխան ընդհանրակարգերով կարողանա կապ հաստատել նաև պետական այլ մարմինների հետ, որպեսզի ինչպես մենք ենք իրարում երրորդ կողմի հաստատում նման ընդհանրակարգեր իրարը եւ կարողանան առավել արդյունավետ կազմակերպել լիցենզավորման գործընթացները։ Նաև մեր կողմից առաջարկվել է համապատասխան մարմին ստեղծել տեղեկատվական բազա, որտեղ ամբողջովին տեղեկատվություն կներառի որակավորված անձանց վերաբերյալ, հաշվի առնելով, որ 2021 թվականից
շահունակական մասնագիտական զարգացման վկայականներ չունեցող անձինք չեն կարող իրականացնել համապատասխան բժշկական ծառայություններ, հետևաբար նաև հարցականի տակ կդրվի նրանց մասով տրամադրված լիցենզիայի գործողությունը։ Երևանի ավականունիստում այսօր լույս խմբակցության ներկայացուցիչ Թեմինա Վարդանյանը ներկայացրել է մայրաքաղաքի Մովսես Խորենացու Մեսրոպ Մաշտոցի Գրիգոր Լուսավորչի փողոցները անվանափոխելու, այսինքն անունների սկզբում Սուրբ Բառը ավելացնելու առաջարկը, որը միանշանակ չի ընդունվել։ Իմ քայլը խմբակցության անդամները մտահոգություն են հայտնել, թե դա մի շարք խնդիրներ կառաջացնի։ Քննարկումների արդյունքում ավականին ձայների մեծամասնությամբ մերժել է Մովսես Խորենացու Մեսրոպ Մաշտոցի փողոցները անվանափոխելու առաջարկը, Լուսավորչի փողոցի անվանափոխության առաջարկը, սակայն ընդունվել է։ Սա մի հարց է, որը վաղուց պետք է հենց անվանակոչելուց Գրիգոր Լուսավորիչ պետք է լիներ միանգամից Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, և ամբողջ աշխարհով Գրիգոր Լուսավորիչը հայտնի է որպես մեր եկեղեցու հիմնադիր, որպես քրիստոնեության կանթեղ։ Գրիգոր Լուսավորիչը մեր հայ առաքելական եկեղեցու հիմնադիրն է, և մենք կողմ քվեարկելով մենք հարգանքի տուրք ենք տալիս այդ մարդուն, որ իր կյանքը նվիրաբերել է հայ ժողովրդին և եկեղեցուն, քրիստոնյա երկիրենք, և այս վիճարկումները, այս շահարկումները ինձ համար անձամբ շատ անընդունելի են։ Եթե նա Սուրբ չի, ապա ով է Սուրբ եղել, հարգելի գործընկերներ։ Եվ երկրորդը, կարծում եմ, երևանցիները մեզ գործուղել են Երևանի ավականի իրենց կյանքը հեշտացնելու համար, և ոչ հակառակը։ Ոչ միշտ, բայց միգուցե, բայց մենք չենք մոռանում, որ երևանցիների մեջ կան մարդիկ, ովքեր միգուցե հենաշարժողական խնդիրներ ունեն, միգուցե ժամանակի խնդիր ունեն, միգուցե երեք տեղ են աշխատում, և իրենց համար մենք իրենց արդյոք հարցրել ենք, թե իրենք պատրաստ են ավելորդ վասքերի մեջ ընկնել, ավելորդ տեղեկանքներ հավաքել։ Փոխվելու են բոլոր շենքերի ցուցատախտակները, փոփոխություններ են կատարվելու անձնագրերում, կադաստրում, բոլոր քարտեզների վրա, ինչպես օնլայն, այնպես էլ ֆիզիկական։ Ցանկացած տեղ, որտեղ մարդիկ գրանցվել են, պետք է հիմա փոխեն իրենց հասցեն։ Եվ բոլոր հաստատությունները, բիզնեսները, տնտեսվարողները, որոնք գործում են, նույնպես պետք է փոխեն իրենց հասցեն։ Եվ սա մեծ անհարմարություններ է առաջացնում։ Դժվար է սառը դեմքով նստել, երբ որ հասկանում ես, որ ձեր բերած նախագծերը դուք բերել եք նրա համար, որպեսզի էժանագին մանիպուլյացիաներ, էժանագին շոու սարքել, սա իմ համար ցավալի է, նամանավատ ձեր դեպքում։ Դուք բերել եք այս նախագիծը, որպեսզի Առաքելյան Ռիպսիմեն մեզ անվանի աթեիստ, դուք բերել եք այս նախագիծը, որպեսզի Սարգսյան Լյուդմիլան մեզ մեղադրի փափուկցության մեջ։ Տիկին Խաչատրյան խնդրում է էժանագին մանիպուլյացիայի համար, պարոն Պապիկյան, էժանագին մանիպուլյացիայի համար ձեր բերած բոլոր նախագծերն են, սկսած բյուջեից ու փաստիկան, խնդրեմ, այդ տեղից գորոցները, էմոցիաները եւ այլն, խնդրում եմ, մի քիչ կարգավորեք, սահմանափակեք։ Պարոն Պապիկյան, նախ եւ առաջ անդրադառնամ ձեր ասածին, խորապես ցանում եմ, որ ձեր ուղեղի տրամաչափն այնքան է, որ դուք կարծում եք, որ ես այս նախագծերը բերել եմ, որ Տիկին Առաքելյանը ձեզ որևէ բանում մեղադրի, այսինքն փաստ արձանագրի, Տիկին Սարգսյանը, Տիկին Խաչատրյանը կամ ձեր անդամները, ես ցանում եմ, ես խղճում եմ ձեզ, որ դուք մտածում եք, որ ես այս նախագծերը բերել եմ, որ ձեզ մանիպուլյացիա անեմ։ Սա առնվազն ծիծաղալու է։ Զինվորական կենտրոնական դատախազությունը չարաշահումներ է բացահայտել նախորդ տարիներին Պաշտպանության նախարարությունում իրականացված գնումների ոլորտումը։ Պաշտպանության նախարարությունը, հիմք ընդունելով պաշտոնատար անձանց զեկուցագրերը խիստ անհրաժեշտության մասին, 2010 թվականի դեկտեմբերի 16-ին կնքված երկու պայմանագրերով գնել է ավելի քան 557 միլիոն դրամ ընդհանուր արժեքով ռազմաբժշկական նշանակության նյութական միջոցներ։ Մինչդեռ հիմնավորվել է, որ ձեռք բերված միջոցները, բացի այն, որ ունեն բարձր արժեք, նախատեսված չեն Հայաստանի կլիմայական պայմանների համար, չունեն ռազմաբժշկական նշանակություն և չեն կարող կիրառվել Հայաստանի զինված ուժերում։ Ձեռք բերվելուց հետո նշված ապրանքատեսակները երբևէ չեն ծառայել իրենց նպատակային նշանակությանը, իսկ 8 տարի անց որոշում է կայացվել դրանք վերագնահատելու և ապակոմպլեկտավորելու մասին։ Այսպիսով պետությանը պատճառված վնասը կազմել է 557 միլիոն դրամ։ Փաստաթղթերը ուղարկվել են քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչություն։
Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում այսօր ռեկտորի ընտրություններ են, հարաճադրված է 3 տեկնացու, բուհի ժամանակավոր պաշտոնակատար Լիլիթ Արզումանյանը, պրոռեկտոր Արմեն Հարությունյանը, թատերագետ Վասիլի Գևորգյանը։ Ըստ կանոնակարգի տեկնացուն պետք է ունենա կոչում։ Առաջադրված թեկնածուներից կոչում ունի միայն Լիլիթ Հարզումանյան, այսինքն փաստացի միայն նրա թեկնածությունն է համապատասխանում չափանիշներին։ Մեկ թեկնածուով ընտրությունների փաստը առաջացրել է ուսանողների դժգոհությունը։ Հոգվել է բուհի կառուցվածքը, ընդհիմք ընդունելով Արտասահմանյան նմանատիպ բուհերի ուրեմն օրինակը, հստակեցվել են կառուցվածքային ստորաբաժանումների տեղակայման և ենթակայության խնդիրները։ Վերանայվել և վերահաստատվել են բուհի ներքին գործընթացները կարգավորող մի շարք փաստաթղթեր, թվով 8, դա շարունակական գործընթաց է, մինչև կհասցնենք ավարտին։ Հիմնականում պատճառը ակնկալվող փոփոխություններին և ժամանակի պահանջներին հարմարացնելը։ Ստեղծել է բուհի կադրային բազա, դա բավական թանկաճյուք է, բայց նվեր ենք ստացել, և տվյալների ներբեռումը շուտով կավարտվի։ Բավական խնանքով աշխատել ենք բյուջեի վրա, խնայողություններ են կարել հիմնականում գործողման ծախսերի, գրադարանի, հյուրասիրությունների, հեռախոսների, որովհետև բուհը պարտքեր ունի մինչև 22 թվականը, որոնք պետք է փակվեն։ Հույս ունեմ, որ նոր ուսումնական տարում կներդրվի նոր վճարման համակարգ հստակ նորմատիվներով և կբարձրանա դասախոսական կազմի աշխատավարձը, նախնական հաշվարկներն արդեն արված են։ Աշխատել ենք ուսումնական պլանների վրա, բավական մանրակրկիտ, պրոռեկտորների, դեկանների, ամբիոնի վարիչների հետ։ Կրկին միանանք Թատերական ինստիտուտ, Սաթենիկ Հայրապետյանը կապի մեջ է։ Սաթենիկ, ինչ փուլի եք հասել այդտեղ և հետաքրքիր է, թե արդյոք մյուս երկու թեկնածուները չեն իմացել կոչում ունենալու պարտադիր պահանջի մասին։ Նախ նշեմ, որ այո, մյուս երկու թեկնածուները չեն իմացել կոչում ունենալու պարտադիր պահանջի մասին, նախ այնտեղ թյուր ըմբռնման տեղիք է տվել, որովհետև բուհի կանոնակարգում նշված է եղել կամ դոցենտի աստիճան կամ կոչում, սակայն նախարարության կանոնակարգում և է նշված եղել, այսինքն երկուսի արգալությունն էլ պարտադիր է եղել։ Ինչ վերաբերում է այս պահին այստեղ ստեղծված իրավիճակին, լիստը բավականին հանգիստ ընթանում էր և ռեկտոր ընտրությունը անցկացնում էր խորհուրդը, որի կազմում ընդգրկված էին թե ուսանողներից ներկայացուցիչներից խորհրդից, թե օրենսդիր մարմնից ներկայացուցիչներ և պրոֆեսորա-դասախոսական կազմից ներկայացուցիչներ։ Բավականին հանգիստ ընթանում էր մինչ այն պահը, երբ ձայն տրվեց 8 խորհրդի ներկայացուցիչներին, նրանք ասացին, կրկնեցին իրենց պահանջը, որ ցանկանում են այլ ընտրանքային թեկնածու, նաև ասացին, որ ռեկտորը Լիլիթ Արզումանյանը, որը 6 ամիս որպես ժամանակավոր պաշտոնակատար է եղել, կառուցողական մոտեցում չի ցուցաբերել։ Երբ ազգային ժողովի պատգամավոր Լուսինե Բադալյանը խնդրեց կոնկրետ փաստերով խոսել և փակագծել բացել, թե ինչ ասել է ոչ կառուցողական մոտեցում, որևէ հստակ փաստ չմեջբերվեց, իր միայն ասվեց, որ մոտ 4 ամիս առաջ հանդիպում է եղել ռեկտորի պաշտոնակատարի հետ և այդ հանդիպումից հետո ուսանողները դուրս են եկել վրդովված։ Նաև նշեցին, որ նա չի ցանկանում հանդիպում ունենալ ուսանողների հետ, ինչինի պատասխան Լիլիթ Արզումանյանը ասաց, որ ինքը չի հանդիպել, որպեսզի դա նախնական կարգավորություն չդիտվի։ Այնուհետև ուսանողները այստեղ միջանցքում սկսեցին բանկարկումներ անել, այլ ընտրանք բացականչելով, ինչ խանգարում էր նիստի բնականոն ընթացքին, այդուհանդերձ փոքրինչ լարված ընթացավ այդ հատվածը, սակայն անցան հասան ընտրությունների ընթացքին և այս պահին արդեն քվեարկություն է ընթանում և խորհրդի անդամները ընտրում են թեկնածուին։ Արդեն րոպեներ անց կլինի նաև հաշվարկը և պարզ կլինի, ընտրվեց արդյոք Լիլիթ Արզումանյանը որպես ռեկտոր թե ոչ։ Նշեմ նաև, որ ուսանողները ևս վճռական են տրամադրված և ասացին, որ նրա ընտրվելու դեպքում շարունակելու են իրենց ծողոքի ձայնը բարձրացնել։ Այս պահին այսքանը։ Շնորհակալություն, Սաթենիկ, մենք այլ թեմաներից կխոսենք արդեն Շանթ Նյուզի հատվածում։ Երկու շաբաթ կողմնորոշվելու համար Միացյալ Նահանգները Թուրքիային S-400 զենիթաարտիլերային համակարգեր գնելու գործարքը չեղարկելու վերջնաժամկետը ներկայացրել։
Բրիտանական խորհրդարանը պատրաստվում է որոշում կայացնել Թերեզա Մեյը համաձայնել է Եվրամիությունից Մեծ Բրիտանիայի դուրս գալու մասին երկրորդ քվեարկությունն անցկացնել։ Պոկված տանիքներ, տապալված ծառեր, Լեհաստանում մրիկը ավերել է ավելի քան 100 շինություն։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին, ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը դատարանների մուտքերը արգելափակել է քաղաքական ակցիա է անվանել։ Նշված թեմաներին կանադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունը այսքաններ։